Եթե դուք որոշում եք կայացրել փոխել ձեր կյանքը, ապա պետք է նախ եւ առաջ փոխեք ձեր համոզմունքները։ Բայց դրանք փոխելու համար նախ պետք է դրանք բացահայտել։ Որոշ համոզմունքներից ազատվելու համար մեզանից ավելի երկար ժամանակ կպահանջվի, իսկ որոշները գուցե կփոխվեն մեկ ակնթարթում։ Ինչպես արդեն նշեցի, ձեր առաջին համոզմունքները ձևավորվել են մինչև 6 տարեկան հասակը։ Դուք գտնվում եք դեռևս ձևավորման սկզբնական փուլում, դուք չեզոք եք, չունեք ոչ մի պատկերացում կյանքի մասին, երևույթներին չեք տալիս որևէ հատուկ գնահատական եւ չեք փորձում վերլուծել այս կամ այն երևույթը։ Դուք պարզապես հետևում եք իրադարձությունների զարգացմանը ձեր փոքրիկ մտահորիզոնի շրջանակներում, բայց ոչ մեկ նույնիսկ չի կռահում, թե դուք որքան ուշադիր դիտորդ եք եւ որքան արագ եք մտապահել այն, ինչ տեղի ունեցավ, հետագայում ավելի հասուն տարիքում այն ձեր վարվելակերպի մեջ դրսևորելու համար։ Երեխայի պես ոչ մեկ չի կարող կենտրոնանալ։ Եթե կարծում եք, որ դուք կամ ձեր երեխան այսպիսին չեք եղել, ապա այսօրվանից ուշադրություն դարձրեք, թե ինչպես է երեխայի ուշադրությունը գրավում ամենապարզունակ մուլտֆիլմը, որը ստիպում է նրան ոչ միայն չնկատել շուրջը ոչ մեկին, այլև մոռանալ երբեմն աչքերը թարթելու մասին։